Jolovurcan. Bu kan çitası için gınaçı. Mi kan ya vella vakavni. Bu kan çitası için gınaçı. Yev kebi erkeçi. Sirov. Harkankov. Vasta hucam. Uat sene. Harkanka. Vasta uçuna. Nayev kızak uçuna. Pohan çeçi grafi hova nişanin. Hayastani harapatucam. Հայաստանի հանրապետության չորս փոխական Ռաֆի Հովանիշյան Բարև Գյումրի Փախտական Գյումրի Թասիկով Գյումրի Սիրելի հայրենակիցներ, սա մեր եղանակն է, արև է, թե ձյուն, սա մեր քաղաքն է և մեր երկիրը, գումայրի էր, թե Ալեքսանդրապոլ, հետո Լեննագան, հիմա Գյումրի մեկ է, ժողովուրդը չի փոխվել, ժողովուրդը ասում է վերջապես, որ սա իմ քաղաքն է, սա իմ երկիրն է, և ես դերն եմ այստեղ սրանից հետո. Այնքան ցավ, այնքան դարապանք, այնքան մահ, այնքան փոխվերկություն տեսած Գյումրին, այս կան տարի անց ասում է, որ ես այլևս չեմ վաճառվում, այլ հերիք է այդ դարապանքը, այդ ցավը, այդ դակաղները, որ ես տեսել եմ մորս վարդի տերի հետ վերև այս հրաբարագի վրա, 11-41 ժամացույցը գանգնել էր այս ամբողջ հրաբարագը, և դուք դա լավ գիտեք, և հիմա դա չեմ գրգնելու, ոչ խարույկները գես գիշերվա, ոչ լացու գոցը, ոչ խեղված ճակատագրերը, որտև այս 21 տարիների ընթացքում բոլոր իշխանությունները Հայաստանի Հանրապետության։ Այդ իշխանությունները, որ թե ավանդ ունեն մեր պետական գյանքում, շրոագալություն իրեն ծարայության համար, բայց քանի դարի անց, արդեն 25 դարի անց, մենք էլի ունենք աղետի գոտի։ Եվ ես ասում եմ ձեզ, որ ձեր քվեարկությամբ, ձեր դան դիրությամբ, Գյումրվա, Շիրակի, Հայաստանցու, ձեր ողնաշարով, ասում ենք, որ մի դարի անց, այլևս չենք ունենալու աղետի գոտի, միասին աշխատանք, արժանապատություն, իրավունք և սահմանադրություն։ Ես ձեր ցավը ազգում եմ, չգա մի դարի, որ դեկտեմբեր 7 լինի կամ այլ օր, ես չգամ սուսուպուս առանց ձեզ բարևելու, ասելու համար, որ սա նաև իմ քաղաքն է և իմ մարզը, գերեզման լինի, թե շուգա, փոքր արև դրական, թե շարքային ընտանիք, ես եկել եմ այսօր Գյումրի, որովհետև Գյումրին որոշեց Հայաստանի Հանրապետության ավական և հաղթանակը սկսեց Գյումրից։ Ոչ մեկը։ Հայաստան, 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 ոչ մի եղանակ, ոչ մի նախագահ-նախորդ, ոչ մի ընդիմադիր, կամ մարզպետ, կամ քաղաքապետ, գյուղապետ, կամ բաշտոնյա, մեզանից չի տանելու այս հաղթանակը, Գյումրին վերադարձել է, Շիրակի մարզը վերադարձել է, Հայաստանի Հանրապետությունը վերադարձել է մեր երկիրը, մեր ժողովրդին։
Shiraki Marzi, Mars Beta. Հրաժարական պիտի տար ոչ նրա համար, որ ինքը չկարողացավ հաղթել ժողովրդին։ Ժողովուրդը հաղթեց իրեն, քաղաքապետին, նախագահին, ժողովուրդը հաղթեց Հայաստանի Հանրապետությունի մասին։ Եվ թող պատրաստվի Սյունիքի մարզբետը և բոլոր մարզբետները, ովքեր խեղել են ժողովրդին, հեկնել են, զաղրել են, գողացել են ժողովրդից, այլևս ոչ մի գողություն, փողը, հարստությունը, արժանապատվությունը, աշխատանքը վերադարձվելու է ձեզ, սիրելի հայրենակիցներ, մենք վաստակել ենք մեր հաղթանակը։ Այո։ Հիմա, for love listen, այսօր ներկա ոստիկանները, անվտանգության ծառայողները, հրամանատարները, ամեն մեկս ունի իր սխալը, իր անցյալը, բոլորս պատասխան պիտի տան, բայց այս բահից, այն պետական ծառայողը, այն քաղաքապետարանի ծառայողը, մարզպետը, կամ պաշտոնակատարը, ոստիկան թե հրամանատար, սահմանի վրա թե քաղաքում, անվտանգության պետը, հանգարց, ժողովրդի նկատմամբ, որևէ ոտնցկություն անեն, ձեռք բարձրացնեն, ինձ նկարելու փոխարեն ձեզ նկարեն, ով նկարում է, ով անորեն հրահանգ իրականացնում է, ձեր առջև և մեր օրենքի առջև պատասխան է դալու։ Ուրեմն ով հիմա ինձ նկարում է, թող ինձ նկարեն, տղաներ, պետության ծառայության մեջ եք դուք, ով նկարում է, թող նկարի, բայց եթե հանգարց մի հատ քաղաքացու, մի հատ զինվորի, ուսուցչի, բժշկի, բանվորի, անգործի, խանութպանի, իրավունքը խախտեք, դուք գործ կունենաք ոչ միայն ինձ, առաջի հերթին ինձ և հետո Հայաստանի Հանրապետության դատարանի հետ։ Հվաներ, ինչ եք ասում, ես մեկենայի մեջ ինչ եք ասում, արեք, եկեք եստեղ ասեք ժողովրդին, ինչ-որ մի բան, մեկը մի բան է ասում, եկեք. Ոնց որ Գյումրվա ակցենտով չի խոսում է, այդ հրամանակիրը, այդ ինչ-որ գարտում է, Երևանից իջեցված է։ Իսկ Երևանին մենք ասում ենք, որ մենք ախտերը հաղթել ենք, Հայաստանը հաղթել է։ Դվեք։ Հայաստան, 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 Սիրելի հայրենակիցներ, ոստիկանության այս մեկնաները նոր իշխանության օրոք լրելու են, չեն վախեցնելու և անորեն հրահանգներ չեն տալու մեզ։ Անցեք։ Չենք վախենում, թող ժպիտը տեսնեն, որտև սա բարևի հեղափոխությունն է, բարև Գյումրի, բարև Շիրակ, բարև Հայաստան։ Այո, սա ժողովրդի ձայնն է, սա ժողովրդի որոշումն է,
Սա Գյումրի քասիդն է ողնաշարը։ Գյումրին դարել է հաղթանակ, եւ ես այդ հաղթանակը պիտի պահեմ մինչեւ հաղթանակ։ Հաղթանակ մինչեւ հաղթանակ։ Սիրելի հայրենակիցներ, ցավի, փլատակների, դակակների, երկրաշարժերի եւ սահմանից վերադարձված սոված զինվորների դարաշրջանը ավարտվում է։ Կեղծված, սուտ հակահայկական ընտրությունների միջոցով աթոռներում բազգած նստած իշխանավորների դարաշրջանը անցնում է։ Գալիս է Հայաստանի քաղաքացու, հայ ժողովրդի, մեր ազգային շահի, մեր սահմանադրության, մեր պետության անկախության դարաշրջանը, եւ ես ձեզ հետ ապրելու եմ, ոչ թե մեռնելու, ապրելու եմ տեսնելու համար Գյումրի, Շիրակի, Հայաստանի հաղթանակը։ Այնքան ուժ կա այսօր, այնքան լիցք, այնքան հավատամք եւ միասնություն։ Վարսը մի քիչ անգամ է Ախուրյանի արպաճայի մյուս կոմը։ Իմ որդիս Գարինը, Հակոբը, Վանը այստեղ են, Գարինը Էրզրումի հայրենն է, մի քիչ անգամ է։ Բայց առաջինը, գետի այն ափի մասին, երազելուց առաջ, հետ բերելուց առաջ, գարկ ու կանոնի պիտի հրավիրենք այս ափը, Գյումրին, Շիրակը, Հայաստանի Հանրապետությունը եւ այլևս երբեք Հայաստանի քաղաքացին, գյումրեցին, որպես բախկոտ, որպես ստրուկ, որպես ենթակա պիտի չնայեն, ողորմություն, փշրանք պիտի չուղարկեն, այլ ձեր աշխատանքը, ձեր կենսաթոշակը, ձեր ավականը պիտի առնեն։ Սիրելի հայրենակիցներ, ես այս շենքում մի քանի շաբաթ առաջ եկա։ Ռավի նախագա, ռավի նախագա, ռավի նախագա, ռավի նախագա, ռավի նախագա։ Այո, Պարոն Սարգսյան, ես ձեզ հարկում եմ, հզոր հետաքիզ ունեք, մեծ ավանդ հայոց պետականության և արցախյան ազատամարտի գործում, բայց ձեր գործը այլևս ինձ հետ չէ, ձեր գործը Հայաստանի ժողովրդի հետ։ Ճանաչեք հայ ժողովրդի հաղթանակը, հիմա ճանաչեք։ Այո, այս շենքի մեջ էր մի քանի շաբաթ առաջ, որտեղ գերդվեց Հայաստան, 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 ոչ, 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 այլևս ոչ, մենք ընդդիմադիր ենք, մենք մերժել ենք, մենք մերժել ենք այս իշխանությունները, բայց այնքան դուխ ունենք գյումրեցու թասիբ ասելու համար շնորհակալություն առաջին նախագահ, երկրորդ թե երրորդ, բայց դուք էլ հասկացեք, որ այդ անցյալը անցել է եւ եկել է նոր Հայաստանի արշալույսը, Գյումրի, ճանապարհը, ճշմարտության բանը։ Մեր ընտրությունների ես այևս, ես ես մի բան խոստանում եմ, ես միշկը կամ այստեղ, միշկը խոսեմ ձեզ հետ, ճանապարհը կանցնեմ ձեզ հետ, լաց կլինեմ, կխնդամ, կենաց կխմեմ, աշխատանք կստեղծեմ, բայց ինչ է լինի ձեզ հետ եմ անելու, անելու եմ մինչև Գյումրին վերադառնա, մինչև Հայաստանը դառնա իրավական, ժողովրդավարական և ազգային երկիր։
Ima. Men kes gumek meruja. Ja meruj in shumte. Ame meg mihat lasek, lasek. Shudo biti avarden. Մեր ուժը նրանում է, որ բոլորս միասին հասկացանք, որ սա մեր հայրենիքն է, որ մենք ունենք մի դրոշակ, երակույն դրոշակը, որ այս լգա, դուք ուրիշ դրոշակ տեսնում եք, չեք տեսնում, չկա գուսակցական դրոշակ, չկա ժառանգություն, չկա դաշնակցություն, չկա հակ, կամ բարգավաճ, կամ օրինաց, կամ անգամ հանրապետական, կա մեր դրոշը, եւ բոլորս միասին հասկացանք, որ սա անցերի գրիվ չէ Ռաֆի և Սերժ, սա գրիվ չէ գուսակցությունների մեջ, այլ հայ մարդը, իր ընտանիքը, խոբան գնացած իր հայրը, իր անավակա երեխան պիտի հետ բերի Հայաստան, հետ բերի Գյումրի, 5 տարի հետո վերադարձի Հայաստան. Այնպես որ, Բարոն Սարգսյան, Գյումրիում ասում եմ, ձյունը դեղում է, սա մեր ձյունն է, մեր եղանակն է, այստեղ միասնական է մեր ժողովուրդը, այսօր քաղաքացին և ոստիկանը, այսօր բոլոր գուսակցությունները, երիտասարդ և ալահեր եկել են այստեղ ասելու համար, որ սա Ռաֆու համար չէ, սա մեր երեխաների, մեր հայրենիքի, մեր օրենքի և մեր ազգի համար է, վաղը ժամը 3-ին, Երևանում, Ազատության հրապարակում, Երևանի քաղաքապետը թուղթ ուղարկել, թե չէ, մենք կլինենք Հայաստանի Հանրապետության, ժողովրդավարության, ազատագրման, անկախության հրապարակում, ձեզնից ոգին վերցնում ենք այսօր, ըստացանք այդ ոգին այսօր Աշտարակում, Սպիտակում, Աբարանում, Վանաձորում և հիմա ձեզնից վերցնելով դրոշը, համբուրելով երակույնը, մենք տանում ենք մեր պայքարը ետ դեպի մայրաքաղաք, որտեղ վաղը մյուս օրը ժողովուրդը պիտի հաղթի։ Չկասկածեք։ Հայաստան, քո ձյունը իջնի, քո ոստիկանները խոսեն, բայց վաղը մյուս օրը թագավորը դառնալու է Հայաստանի Հանրապետության քաղաքացին, այնպես որ, սիրելի քույրեր և եղբայրներ, սիրելի քույրեր և եղբայրներ, ոգին շատ ուժեղ է, մենք միասնական ենք, մենք հասկացել ենք, որ մենք միասին մեր երեխաների համար գերդում ենք հայոց պատմության նորակույն հադորը, այդ հադորը մենք ենք գրելու, ես հետ միասին, վաղը 3-ին կլինենք Ազատության հրապարակում, գնանք մարզից մարզ, Շիրակի մարզ պետահրաժարական գտա, տվեց, և բոլորը, ով խեղել են ժողովրդի ձայնը, Հյուսիսից հարավ, մինչև Սյունիքի մարզ բետ, բոլորը հրաժարական պիտի տան ժողովրդի առջև։ Ինձ ուշում են, այո, հրաժարական բոլոր հանցագործների և պատասխանատվություն հայ ժողովրդի և մեր սամանադության առաջ, ես վերջնակրերով չեմ խոսում, ուլտիմատում չեմ դալիս, բայց արդեն թող ագնհայտ լինի իմ գոմից հարկված երրորդ նախագահին, որ ժամանակը եկել է, որ իշխանությունը փոխանցի Հայաստանի ժողովրդին, որքան շուտ այդքան լավ, ես ձեզ գոչ եմ անում, հանդարդ, հանգիստ, ոչ, արդեն այդ օրերը անցել են, ոչ Լևոն, ոչ Ռոբերտ, ոչ Սերժիկ, կամ միայն Հայաստան,
Միայն Հայաստան։ Ոդ ուզում է անցյալի մեջ ապրել, թող անցյալ գնա։ Մենք գնում ենք դեպի նոր ապագա Հայաստան։ Սիրելի հայրենակիցներ, եթե գործող իշխանությունը, չնդրված իշխանությունը ուզում է շարունակել նստել այդ աթորում, հեկնել ծաղրել ժողովրդին, ժողովուրդը պատրաստ պիտի լինի դևական, ուժեղ, միասնական, աննահանջ պայքարի։ Դուք պատրաստ եք։ Այո։ Ես ալ ձեզ հետ պատրաստ եք։ Պատրաստ եմ։ Պատրաստ եք հաղթանակի։ Այո։ Այդ հաղթանակը կարող է լինի մի օր, մի շաբաթ, մի ամիս, մի տարի, բայց ես ձեզ վստահեցնում եմ, քանի Աստված մեզ տալիս է կյանք, մեր քաղաքում, մեր մարզում, մեր երկրում հայ ժողովուրդը ապրելու է մեր հաղթանակը։ Սիրելի քույրեր, եղբայրներ, ես նորից կգամ, նորից կգամ, կհավաքվենք այստեղ, գանցնեմ շուգայով, յոթ վերք կմտնեմ, մոմ կվարեմ, գնամ ձեզ հետ լաց կմեմ գերեզմանների մոտ, բայց նաև ամենակարևորը, ինձ հրավիրեք հարսանիքների, որով Գյումրին պիտի ունենա 1001 հարսանիք, մեծ ավակա, մեծ ծերուկ։ Եթե որևէ մեկը, լսում եք թե չէ, եթե որևէ մեկը ձեռք բարձրացնի, ձայն բարձրացնի Գյումրվա, Շիրակի և Հայաստանի Հանրապետության քաղաքացու նկատմամբ, ես կլինեմ իմ գործկով ձեր գողքին, թող ոչ մեկը չհանդգնի, ոչ մեկը չհանդգնի, ոչ մեկը չհանդգնի։ Սիրելի հայրենակիցներ, մեր պայքարը մեր ձեռքում է, մենք արդեն հաղթել ենք, հիմա այդ հաղթանակը մի անգամ մեր կյանքի ընթացքում, 20 տարվա ընթացքում մի անգամ այդ հաղթանակը բերելու ենք իրական, ոչ թե բարոյական միայն, իրական դաշտ։ Ես ձեզ ասում եմ հետևյալը, պատրաստվեք պայքարի, կարող է լինի մի օր, մի շաբաթ, մի ամիս, մի տարի, եթե ուզում են հարգել ժողովուրդը, վերջապես շատ շուտ կլինի, բայց դուք պատրաստվեք ինձ հետ միասին հետևողական, հանգիստ, խաղաղ, սահմանադրական պայքարի։ Եթե որևէ անգայունացում լինի, ապագայունացում, դա մեր կողմից չի լինելու, դա իրենց վախից է լինելու։ Դրանով զգուշացնում եմ մեր հպարտության աղբյուր զինված ուժերին, հրամանատարներին, սպաներին, զինվորներին, զգուշացնում եմ ոստիկաններին, անվտանգության ծառայողներին, մեր ժողովուրդը վաստակել է իր իրավունքը, իր սահմանադրությունը և մեր հաղթանակը, հարգեք, և ով իրականացնի անիրավ և անորեն հրաման, ինքը պատասխան է դալու Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև։ Այնպես որ վաղը ժամը 3-ին, մայրաքաղաքում, Ազատության հրապարակ, դրանից հետո մարզ առ մարզ, թող մարզպետները, շտաբի պետերը, նախագանները, չգիտեմ գյուղապետները մտածեն, բայց ով խախտեց, ով խեղեց, ինքը գնացող է և ժողովուրդը գալիս է իշխանության։ Ամուր մնացեք, միասին լինեք, հարգեք իրար խոսքը, բանավիճեք, հյումոր արեք Գյումրվա խասյատով, բայց արդեն հասկացեք, որ մենք մի միասնական ենք, մենք մեկ ազգ դարձած ենք, մեկ պետություն, և այս մի ազգը, մի պետությունը բերելու է նրան, որ մեր սերունդը, մեր երիտասարդները ապրելու են իրավունքով, ապրելու են սահմանադրությամբ, ապրելու են աշխատանքով, հերանգարով և նորմալ կյանքով։
Եվ ես հպարտեմ ձեզանով, որտեղ ես չեմ վերել եմ հաղթանակը, Հայաստանի քաղաքացին եւ առաջի հերթին Գյումրին տվեց Հայաստանի Հանրապետության հաղթանակը։ Ով փակի ճանապարհը ոստիկան, ով փակի ճանապարհը մեր լրակողները, ձեր համարները կարցանակրեն և պատիժ կստանակ։ Վաղը ժամը երեքին Ազատության հրապարակ, եթե ճանապարհները հանգարտ փորձեն փակել,